Այսօր ուզում եմ ձեզ հետ խոսել մի առարկայի մասին, որը կարող է ոչ միշտ լինել բոլորի սիրելի առարկան, բայց այն աներևակայելի հզոր է եւ դա մաթեմատիկա առարկան է։ Մաթեմատիկան հիմնված է խնդիրների լուծման վրա, իսկ կյանքը լի է մարտահրավերներով։ Օգնում է ձեզ լուծումներ գտնել եւ խելացի որոշումներ կայացնել։ Խոսքը միայն բանաձևերի անգիր անելու մասին չէ։ Դա տրամաբանորեն մտածել սովորելու եւ ապացույցների հիման վրա որոշումներ կայացնելու մասին է։ Հիմա եկեք խոսենք մաթեմատիկա նոր մրցույթի մասին, որտեղ իրենց ուժերը կարող են չափել Հայաստանի 3-ից 12-րդ դասարանի բոլոր աշակերտները, ինչպես նաև քոլեջի ուսանողները, անկախ նրանից, սիրելի աշակերտներ, դուք գերազանցիկ եք, թե ոչ։ Մրցույթի հաղթողներին կտրամադրվի ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոց ընդունվելու արտոնություն։ Ես խրախուսում եմ ձեզ յուրաքանչյուրիդ մտածել Կորիզ մաթեմատիկա մրցույթին մասնակցելու մասին։ Ընդունեք մարտահրավերս։ Հենց հիմա մուտք գործեք կորիզ.am եւ ամրագրեք ձեր մասնակցությունը։